Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Բարի Ղազարյան, ինչպես գիտեք, Բերձորի ու Ալավնոյի բնակիչներին տվել են վերջնաժամկետ լքելու իրենց տները։ Խնդրեմ ձեր դիտարկումները։ Հարգելի Մարիամ, հարգելի ժողովուրդ, բարև ձեզ։ Արեք սկսենք սկզբից։ Արցախյան պատմություն, Սովետական Միության քանդում, դավաճանություն, թշնամություն, 1988 թվականից։ Խոսքս ուղում եմ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Դու ես հողի ջրի ծնունդ չես, դու այս ազգի թշնամին ես։ Դա ես հիմա կապացուցը։ Քո ողջ կյանքի պատմությունը, այս 30 տարվա քո պատմությունը եղել է սուտ, կեղծիկ, ատելություն, որ դու մտցրել ես այս ազգի մեջ։ Այս 30 տարվա մեջ դու ծնել ես այս անհաջող աբորտից վիժվածքներին, որոնք դարան այս երկրի իշխանությունը այսօրվա, որոնք դավաճանեցին իմ հայրենիքը ու երկիրը, սկսած քո հետ։ Պարզապես սրանք դավաճաններ են, իսկ դու թշնամի։ Ես հարգում եմ քո արածը որպես թշնամու։ Դու տարար քո պրինցիպները ոչնչացնելու այս երկիրը, այս ժողովրդին։ 1991 թվականի հուլիսին, երբ որ հունիսին, երբ որ Գորբաչովն ու Կրյուչկովը ուզում էին ազատ հայաթափել Շահումյանն ու Շահումյանի շրջանը, այդ ժամանակ Հայաստանի ղեկավար էր Արամ Գասպարի Սարգսյանը, որը հզոր ճակատամարտ տվեց, հզոր կռիվներ տվեց Պալիտբյուրոյում այդ մարդկանց հետ և թույլ չտվեց հայաթափել։ Իսկ 92 թվականին ընտրվելով դու նախագահ, դու հայաթափեցիր Շահումյանը։ Ինչ կարելի ասել, այդտեղից արդեն երևում էր քո ով լինելը։ Ինչ է խոսքս ուղում քեզ, դու 30 տարի շարունակ աշխատեցիր, որպիսի պախարակես այն մարդկանց, որոնք ազգայնական էին, այն մարդկանց, որոնք սիրում էին իրենց հայրենիքը, այն մարդկանց, որոնց շնորհիվ հզորանում էր հայկական բանակը։ Սկսենք սկզբից, 2008 թվականին դու խոսում էիր մոնղոլա-թաթարական իգայի մասին, դու խոսում էիր այսօրվա մասին, այս քո ստեղծած իշխանությունը, քո ծնած այս զավակներ, այս սերունդը մոնղոլա-թաթարներից ավելի վտանգավոր են։ Դու խոսում էիր Մեղրի մասին, որ Ռոբերտ Քոչարյանը ուզում է հանձնի Մեղրին։ Ինչպես ասաց Ստեփան Հասան Ջալալյանը, 92 թվականին է եղել Մեղրի մասին խոսակցությունը, որը առաջարկել է Ամերիկայի սենատոր Հրեայ Ամետ անձնավորություն, իհարկե իմ ազգանունը չեմ տա, չեմ հիշում։ Կանգնենք ստեղ, դու ասում էիր, որ Արցախին բանակցություններից անել է Ռոբերտ Քոչարյանը 92 թվականին, դու նորից ստում էիր անբարոյականի պես,
Դու փորձում էիր ատելություն մտցնել դեպի Արցախի ժողովուրդը, հայ ժողովրդի կողմից, Հայաստանի ժողովրդի կողմից. Դու փորձում էիր տարանջատել Արցախին ու Հայաստանի ժողովրդին, Արցախահայության ու Հայաստանի հայությանը. Դու փորձում էիր թշնամացնել, անվանելով Ղարաբաղյան կլան. Դու անում էիր ամեն ինչ, որ այս երկիրը կործանվեր. Սկսենք. 94-93 թվական, մի ողջ տարի, անվտանգության խորհուրդ միջազգային ազգերի կազմակերպության 4 ռեզոլյուցիա Արցախի, Ղարաբաղի մասին, որտեղ ցույց է տալիս Ադրբեջանի ագրեսիան Ղարաբաղի Հանրապետության, Ղարաբաղի հայության վրա, Արցախահայության վրա. 4 ռեզոլյուցիան էլ ցույց է տալիս Ադրբեջանին որպես ագրեսոր. Հայաստանի մասին խոսք լինել չի կարող. Շարունակեմ. 94 թվական մայիսի 12, Բիշկեկ, զինադադար, ստորագրում. Ինչի համար ես դու ստորագրում այդ զինադադարը, հանուն ինչի դու պատերազմի մեջ չես. Այդ զինադադարը պետք է ստորագրեր Ադրբեջանը Արցախի Հանրապետության հետ։ Կստացի, որը օրինական կարգով դուրս էր եկել Ադրբեջանի կազմից և հետո ՍՍՀ-ի կազմից։ Դու արդեն լավ հասկանում էիր, որ տանուլ ես տալի։ Եթե Հայաստանը չստորագրի Արցախի ինքնորոշման իրավունքը, արդեն դառնում է 100% լուծվող։ Բայց դու որոշում ես Ալիևի խնդրանքով ստորագրել։ Եթե ստորագրելու էիր, ապա պետք է ստիպեիր Ադրբեջանին ստորագրեր կապիտուլյացիա։ Բայց դու էդ չարեցիր, դու ստորագրեցիր և Հայաստանին սարքեցիր ագրեսոր։ Ինչպես դու Ռոբերտ Քոչարյանին բերեցիր Հայաստան, հարցը։ Ժողովուրդը անընդհատ խոսում է, որ Վազգեն Սարգսյանը գնաց բերեց, այսպես, այնպես, ոչ։ Դու բերում ես Քոչարյանին որպես վարչապետ, իսկ կարող ես ասել, ինչու Հայաստանում ուրիշ մարդ չկար, պետք էր Արցախը, Արցախի նախագահին բերեիր վարչապետ։ Ոչ, դա դու արել ես մտադրված։ Կստացի ասեմ, ինքան պոդլի ես գտնվել, որ դաժե նկարահանել ես ընկերական խոսակցությունը, որտեղ Քոչարյանին հարց ես տալի հայմերի մասին, չնայած դու հայմերի մասին իրավունք չունես խոսալու, դու պետք է խոսաս Տալմուտի կամ սիոնիստական, մասոնասիոնիստական ուստավի մասին։ Ու նկարահանում ես այդ անմեղ երիտասարդի հումորով պատասխանը, որ ալբանացի եմ։ Դու ամեն ինչ, քո ամեն մի քայլը հաշվարկած աղ է, քո ասելով ես նկատի ունեմ քո տերերին, Մոսադին, Գորշ Գայլերին, մի վեցին։ Քեզ թվում էր, որ դու պետք է փչացնես այդ համեստ և ամոթխած երիտասարդին։ Բայց ռուսները սենց մի բան են ասում, մուժիկ ակազալսը
очень крепким, не по твоим зубам. Первый президент Армении Левон Տեր-Պետրոսյան. Այստեղ դու զգացիր, որ այդ տղան քո մտածածը չի, շատ պինդ է. Դու ազդեցիր իշխանությունը, ասելով, որ գնում է խաղաղության ժամանակը, գալիս է պատերազմների ժամանակը. Ոչ. Գալիս էր իսկապես խաղաղության ժամանակը. Գնում էր պատերազմի կուսակցությունը. Լևոն Տեր-Պետրոսյան, քո ժամանակ սկսած խոսակցությունները Մեղրիի մասին Ռոբերտ Քոչարյանը վերջնականապես կտրում է. Իսկ գիտեք ինչի համար է պետ Մեղրին տալ, որպիսի հզոր Հայաստանը իր գիտատեխնիկական բազայով 92 թվականին բարեկամական կապեր չհաստատեր Իրանի հետ. Փակվելով այդ սահմանը, դա նշանակում էր, որ Իսրայելը դառնում է տարածաշրջանի հրամայողը. Դու չէիր կարա թույլ տայիր, որ լիներ տարածաշրջանում հզոր մի տանդեմ, հայկական ու իրանական. Դու պետք է անեիր ամեն ինչ, որ այդ տանդեմը չկայանար. Դրա համար 92 թվականին չհաջողված այդ միտքը դու ոչնչացրեցիր հայկական տնտեսությունը քո նախագահ եղած ժամանակ. Դու ոչնչացրեցիր Հայաստանի հզոր գիտատեխնիկական բազան. Դու ոչնչացրեցիր հզոր ռազմարդյունաբերությունը, քիմիական արդյունաբերությունը. Որտեղ դու լավ հասկանում էիր, որ Հայաստանը շատ հզոր ատոմային ֆիզիկայի մեջ. Հայաստանը ունի շատ հզոր մասնագետներ, որոնք սովորել էին Ֆիստեխում, Բաումանսկի ու Չելիշայում, Մոսկվայի. Հայաստանի ֆիզիկները շատ ուժեղ էին, Հայաստանի գիտությունը շատ ուժեղ էր. Դու անում էիր ամեն ինչ կործանելու, ոչնչացնելու այս երկիրը. Եվ որպիսի ինչ անել, երբ որ Քոչարյանը փակեց Մեղրիի հարցը և ասեց, որ դա չի լինելու, դուք ունեիք ձեր երկար սարքած պլանը, Քոչարյանի թևերը պետք էր կտրել, այստեղ կներեք, քո անունը չեմ տալիս, Մոսադն ու գորշ գայլերը, երևի անգամ կարող է և քո հետ համագործակցելով կտրեցին Քոչարյանի թևերը և բերեցին հայ ժողովրդի գլխին հոկտեմբերի 27։ Իսկ գիտես ինչի համար Քոչարյանին չխփեցին, որտև նրանց պետ չէր Քոչարյանին խփել, նրանց պետք էր Քոչարյանին ոչնչացնել։ Հա, կստատի ասեմ, դու կատարում էիր թուրքերի հրամանը, որովհետև առաջի թիրախը եղավ հայ հեղափոխական դաշնակցությունը քո համար։ Լավ, շարունակենք, հետո նրան ուղարկեցիք երկրորդ պլան, առաջի պլանում մնաց Քոչարյանը, ու սկսեցիք Քոչարյանին և դաշնակցությանը վարքաբեկել։ Շարունակենք, 2001 թվականին, երբ որ քվեստում նորից բարձացրեցին ամերիկացիները այդ հարցը, Քոչարյանը առաջարկեց ոչ թե ցամաքային ճանապարհ, այլ կամուրջ Արաքսի վրայով Ադրբեջանը կապի Նախիջևանի Հանրապետության հետ. Հիանալի մի պրոյեկտ, որտեղ ճանաչվելու էր Արցախի ինքնորոշման իրավունքը, Արցախի պետականությունը։
Այդտեղ ադրբեջանցիները չհամաձայնվեցին եւ այստեղ նորից փաստարկ այն բանի, որ դուք ասելով ես նկատի ունեմ Մասադին եւ մի վեցին պետք էր անպայման փակել կտրել Հայաստանը Իրանից։ Շարունակենք։ Դու արեցիր ամեն ինչ, որ այս ազգը պառակտվի։ Դու 2008 թվականին չէիր ուզում գայդ իշխանության։ Քեզ պետք էր արյունով կապել Սերժ Սարգսյանին և նորից ավելացնել 1 արյուն Ռոբերտ Քոչարյանի վրա։ Դու արեցիր ամեն ինչ, բայց իհարկե դա քեզ չստացվեց։ Չնայած ստացվեց, ժողովուրդը հավատաց քո ստին, քո կեղծիքին, շարունակենք։ 2016 թվական ապրիլյան քառորդյա պատերազմ։ Չկարծեք, որ այն անգամ Ադրբեջանը հզոր չէր, բայց հայկական բանակը, հայկական իշխանությունները, հայկական կառավարությունը շատ հզոր էր։ Եվ 4 օրվա ընթացքում Ադրբեջանի բլիցկրիկը ավարտվեց 400 հեկտար տարածք գրավելով, և ծնկաչոք Ադրբեջանի Գենշտաբի պետի խնդրանքը Ռուսաստանի Դաշնությունից, Պուտինից, որ զինադադար հայտարարվի, դա հայերը չեն խնդրել, դա խնդրել էին ադրբեջանցիները, որովհետև իրատերերը, Թուրքիան, Իսրայելը հասկացան, որ անհնար է հաղթել հայերին, երբ որ հայերը միասնական են, երբ որ հայկական բանակը հզոր է, որ դա կարող է լիներ Ադրբեջանի վերջը։ Իսկ Թուրքիան ոչինչով օգնել այդ մոմենտին չէր կարող, որպեսզի պատերազմ հայտարարեր Հայաստանին։ Եվ ձեր պլանը շարունակվեց, գեղեցիկ շարունակվեց, ճիշտն ասած, ինչպես հաղթել Հայաստանին հայերին, իհարկե պետք էր դավաճան իշխանություններ, ու այն աստիճանի դավաճան, որ անգամ ինքդ դաժը թշնամիդ չէր պատկերացնում։ Բոլտոնի գալը այստեղ նորից կանգնենք, Բոլտոնի հանդիպելը Հայաստանի վարչապետի աթոռը զավթած տականքի հետ, որից հետո ազգային ժողովի ամբիոնից հայտարարում է, որ կարող է Իրանի սահմանը փակվել։ Դուք հասկանում եք, այդ ժամանակ ոչ մեկ չէր մտածում, իսկ ինչի համար, ինչ պարագայում, ոնց գծած պատերազմ 20 թվական սեպտեմբերի 27, դաժե անգամ 2 տարի օր ու գիշեր բանակը ոչնչացնելու ճանապարով ադրբեջանցիները չկարացան բլիցկրիկ անեն։ Մինչև այս դավաճանները վերջնականապես չդավաճանեցին ու չտվեցին հայդենիքը։ Ուզում եմ ասել, մենք հզոր ենք հայազգ, մենք հզոր ենք սիրելի հայեր, մենք կարող ենք ու մենք շտապ օր առաջ պետք է ազատվենք այս դավաճան վիժվածքներից, Լևոնա Նիկոլական ոհմակից,
մենք պետք է մեր հայրենիքը փրկենք։ Մենք պետք է սկսենք ազգային ազատագրական պայքար առաջի հերթին։ Իմաց չունի ցանկանալ գնալ պատերազմի։ Դա նշանակում է գնալ մսաղացի դավաճան իշխանությունների հետ։ Առաջի հերթին մենք պետք է ազատագրենք մեր հայրենիքը այս դավաճան իշխանություններից, որից հետո հավատացեք 2-ից 5 տարվա մեջ մենք ունենք այդ հզորությունը համախմբվել, այդ գիտատեխնիկական պոտենցիալը երկիրը ոտքի կանգնացնել, զարգացնել ռազմարդյունաբերությունը, զարգացնել մեր երկիրը, փոխել այս դավաճան քրեա օլիգարխի համակարգը, որոնք նույնպես այդ օլիգարխ կոչվածները պատասխանատվություն են կրում դավաճանության համար։ Կցանկանայի դիմել երկրորդ և երրորդ նախագաներին, մեծարգո երկրորդ և երրորդ նախագաներ։ Ցավում եմ և զգում եմ, ինչ ապրումներ եք դուք ապրում հիմա, բայց ուշադիր նայեք, ովքեր են ձեր կողքը կանգնած, ովքեր են դուրս գալիս, այդ հայրենասեր մարդիկ, որոնց կարող է ինչ-որ ժամանակ առաջ դուք ձեր իշխանության ժամանակ ինչ-որ տեղ անգամ արհամարել եք։ Եվ նայեք այն մարդկանց, որոնց պատճառով ձեզ անվանում են թալանչիներ, որոնց դուք աջակցել եք, որ այդ մարդիկ ինչ-որ բանի ասնեն, որտեղ են կանգնած դավաճան Նիկոլի կողքը։ Ամեն ինչի մեջ կարելի է ձեզ մեղադրել, բայց ոչ դավաճանության։ Այ հիմա ինձ թվում է դուք ճիշտ եք հասկացել, այ հիմա ինձ թվում է դուք կհամախմբվեք, կհամախմբվեն այն բոլոր սոցիալիստական ուժերը և երկիրը կազատեն այս դավաճան իշխանություններից և քրեա օլիգարխիկ դավաճան համակարգից։ Հայ ժողովուրդ, խնդրում եմ քեզ, սա վերջի անգամ էր, ես որ խոսեցի, ես դուրս եմ եկել, սիրտը շատ վատ է, բայց պետք ասեի, մենք հայ ենք ու հայ կմնանք, մենք չպետք է կորցնենք մեր պետականությունը, մենք չպետք է կորցնենք մեր Հայաստան աշխարհը, Արցախը երբեք չի լինի ադրբեջանական, Արցախցին իմ եղբայրն է, իմ քույրը, իմ հայրն է, խնդրում եմ, ոտքի կանգնեք, մեր համախմբումից վախենում են բոլորը, դուք մեղավոր չեք, որ ձեզ 30 տարի խաբել են, դուք մեղավոր չեք, որ Լևոնա Նիկոլական վիժվածքները իրանց սատերով ձեր ուղեղը լցրել են, դուք մեղավոր չեք, փորձեք հրաժարվել ատելությունից, կանգնեք սիրո կոմը, կանգնեք հայրենիքի կողքին, մենք հզոր ենք, մենք հաղթելու ենք, ադրբեջանցուն էլ, թուրքին էլ, որովհետև մենք հայ ենք, որովհետև ես չեմ ուզում, որ ինձ ասեն, «Ты раб, ты трус, ты армянин», «Я не раб, я не трус, я армянин, я герой, и я свою землю никому не отдам». Мне надо только освободиться от предателей. Ты ублюдок азербайджанский. Вспоминай, что придет время, твоя задница и твой рот будет в одном месте. Это я тебя напомню. Надеюсь, живым буду. Тварь вонючая. Никогда Карабах, Арцах не был
и не будет Азербайджаном.